Բարի լույս սիրելիներ, պահոց այս օրերին այնքան համահունչ է այսօրվա ընթերցումը Պողոս Արաքյալի Կողոսացիներին ուղղված նամակի 2-րդ գլխից, որը ձեզ համար ընթերցեմ։ Ուստի ոչ ոք ձեզ թող չդատապարտի ուտելու կամ խմելու, տոնական օրերի, նորալուսնի կամ շաբաթի հարցում, որոնք գալիքի ստվերներն են, իսկ մարմինը Քրիստոսն է։ Չլինի թե որևէ մեկը ձեզ խաբի կեղծ խոնարհությամբ, հրեշտակների պաշտամունքով, դատարկ բանի հետևելով, անտեղի հպարտանալով մարմնական մտածումներով։ Այդպիսի մեկը կապ չունի գլխի Քրիստոսի հետ, որից ամբողջ մարմինը հոդերով ու խաղերով կապված ու միացած է, ստանում է իր աճումը, որ Աստծուց է։ Ուրեմն սիրելիներ, ինչու ասացի, որ ուղղակիորեն կապ ունի պահոց այս ընթացքի հետ։ Մենք որպես պահողներ փորձենք անդրադառնալ, թե օրվա ընթացքում ինչին ենք ավելի կարևորում պահոց շրջանի մեջ, ինչն է մեզ համար կարևոր։ Գիտեք, ցավիսիրտ պետք է նշեմ, որ ինձ ուղղված նամակների կամ երկխոսությունների ժամանակ ես նկատում եմ, որ մարդկանց մոտ ավելի շատ կենտրոնացում կա, այսինչը կարելի է ուտել, այնինչը չի կարելի ուտել, այսինչը այսքան կերա, այնինչը այնքան կերա։ Կարծեք, թե պահոց շրջանը միայն ուտելու եւ չուտելու հարց է, ուրիշ ոչ մի բան։ Իհարկե այդպես չէ, սիրելիներ, որովհետև այս բաներով մենք ինքներս մեզ խաբում ենք։ Այո, ուտելիքը իր տեղն ունի եւ ժուշկալությունը ուտելիքի մեջ, զսպվածությունը դրա մեջ չափազանց կարևոր է, բայց զուգահեռաբար կարևոր է գլխից չհեռանալը, այսինքն մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Հետևաբար այն մարդիկ, ովքեր կարևորում են միայն ուտելը կամ չուտելը, այսքան կերա, այնքան կերա, խաբում են կամ խաբված են։ Կարևոր է Քրիստոսի հետ լինել եւ այդ լինելիությունից բխած տնորինել եւ ուտելը եւ չուտելը, եւ աղոթքը եւ ծոմապահությունը, ամեն բան իր տեղին։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, սիրելի պահողներ, ամեն բան կարևորեք այնքան, որքանով որ այն կարևոր է մեր պահոց ընթացքի մեջ, բայց հիշեք, ամենակարևորը Աստծուց չհեռանալն է, չտրվել միայն այդ մարմնական ապրումներին, այլ հասկանալ, որ մեր ընթացքը հոգևոր ընթացք է, որտեղ այն ինչ որ մենք չենք կարող անել, Քրիստոսով հնարավոր է, իսկ պահքը առանց Քրիստոսի դիետա է, պահեցողություն չէ, ուրեմն Քրիստոսով շարունակեք ձեր պահոց ընթացքը եւ վստահ եղեք, Տերը զորացնելու է ձեզ։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ, Աստված օրհնի ամենքիս։